Փետրվարի 21-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում հանրապետության տարածքի եղանակային պայմանների ձևավորման վրա ազդելու է արևմուտքից ներթափանցող ցիկլոնը, որը ակտիվ կլինի գիշերը եւ առավոտյան ժամերին։ Ցերեկային ժամերին այս պրոցեսը աստիճանաբար դուրս է գալու Հայաստանի տարածքից։ Արբանյակային լուսանկարի վրա մեզնից դեպի արևմուտք մենք տեսնում ենք այդ ցիկլոնի հետ կապված անպամացության ծածկը, որը առաջիկա ժամերից սկսած կծածկի Հայաստանի տարածքը։ Այսպիսով այսօր գիշերը եւ առավոտյան ժամերին շրջանների զգալի մասում, իսկ վաղը ցերեկը առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Տեղումները լեռնային եւ նախալեռնային գոտիներում կլինեն ձյան, իսկ հովտային գոտիներում անձրևի եւ ձնախառն անձրևի տեսքով։ Հանրապետության առանձին հատվածներում սպասվում է քամու ուժ գնացում, պորտկումները մինչեւ 25 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմային ֆոնում էական փոփոխություններ չեն սպասվում։ Շիրակում գիշերը եւ առավոտյան սպասվում է ձյուն, կեսօրից հետո տեղումները կդադարեն։ Գիշերը մարզում 0-5 աստիճան ցուրտ է, ցերեկը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Կոտայքում սպասվում է ձյուն, լեռնային գոտիներում գիշերը 0-3 աստիճան ցուրտ է, ցերեկը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է։ Ձյունը սպասվում նաև Գեղարքունիքի մարզում, գիշերային ժամերին 0-5 աստիճան ցուրտ է, ցերեկը 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է։ Լոռի Տավուշ հատվածում գիշերը եւ առավոտյան սպասվում են տեղումներ, կեսօրից սկսած տեղումները կդադարեն։ Լոռիում գիշերը 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 3-ից 7 աստիճան տաք է։ Տավուշում գիշերը կնխատեսվում է 0-5, ցերեկը 8-ից 13 աստիճան տաքություն։ Արագածոտնում գիշերը եւ առավոտյան սպասվում են տեղումներ լեռնային գոտիներում ձյան տեսքով։ Լեռնային շրջաններում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում գիշերը եւ առավոտյան սպասվում է անձրև, կեսօրից սկսած տեղումները կդադարեն։ Արարատի մարզում գիշերը 2-ից 4, ցերեկը 10-ից 12 աստիճան տաք է։ Արմավիրում գիշերը սպասվում է 1-ից 3, ցերեկը 9-ից 11 աստիճան տաքություն։ Վայոց ձորում սպասվում են տեղումներ լեռնային գոտում ձյան տեսքով։ Լեռնային շրջաններում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 4, ցերեկը 9-ից 11 աստիճան տաք է։ Սյունիքում սպասվում է փոփոխական անպամացություն, առանձին հատվածներում նաև կարճատև տեղումներ։ Հովտային գոտում գիշերը 8-ից 12, ցերեկը 14-ից 17 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 5-ից 9 աստիճան տաք է։ Եվ Արցախում գիշերը կանխատեսվում է 6-ից 9, ցերեկը 12-ից 16 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սպասվում է փոփոխական անպամացություն, գիշերը եւ առավոտյան ժամերին տեղումներ, բարձրադիր գոտում թազդյան եւ ձնախառն անձրևի տեսքով, իսկ ցածրադիր հատվածում կտեղա անձրև։ Գիշերը կանխատեսվում է 1-ից 3, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն։ Սրանք են եղանակային վերջին կանխատեսումները, կհանդիպենք վաղը։